De gîtec, ha, ciște hartec tales, băieți, eli meng data part vașcink, nach esos bătii cartea jam câte chintiș lucele, cam lucel porcele. Azgen elitan naiv, gîtec vașc, gîtec vaș, băieți, bărsnac cum că dai alinom, lucuma ei care jam câte chintiș. Iran copitasat, Iran, vânsor marmenov, pahumen vor, Iran sîți hai toți de mii de Iran șarcherom, al arăsărac, azgain elita na vede etasar, caravana goiana. Et ierort ușisnele, ira cam laten Nicola Gande în vez masă. Vor avea tevi fost mai ierort ușga că gam, nah, miro pe gaze sincianes. Așa încât, iete, miro pe, miro pe, iete ierort ușne pe diga, asi meng demen ca este ani turcasmana. Et da asuma. E na asuma. Meg, ierort, ba avedic chalabian in bernelu vaqt tuk yeghel ek ba arman tatyana yerfor baner arel sayrani arzani mot tsuitser anum kanis tek yekel yes ende yeghel em ende mikani 100 hoker sagh mer avandakan sastavner tsuitsi yev verchina vonts pti yerort uj arachana yete azgayin ha iphrasman eske da kierts ban e che kierts lozunke yev kierts ban thoges inch chelini sharjman en inch chelini che vorotev yete et inchneri chelinen capitulantakan varchakarka ambogh azgayin tev ink'e srpeluya ande el chi kara arachana azgayman ayl arts vo irakanam el yerort ushisnere irank et azgayin nerhayetsogutyunu chunen u irank uzumen kakras vor azgayin dashte merni ha hogu khorkum bats kan yes tejetens chey khosa kan irog martik vor mtatsumen vor kara tens lini yes da mar hima batsatsrumen vor yete hima chkangnel es sharjman kogkin vor karchajam kes bats yerkar jamket khntirela lutsum երբեք ոչ մի նոր բան չի առաջանա։ Ես միշտ բերում եմ 2021 թվի օրինակը։ Ասում տեսեք, եղավ շարժում ու եղավ էլիտայի երիտասարդացում։ Մենք ունեցանք երիտասարդ նոր պատգամավորներ, ոնց բոլոր Հայաստան Դաշինքի կազմում է, դա ու նաև դրա ներսում Դաշնակցության պատիվ ունեմ ել եւ այլն։ Այսինքն այդ ազգային շարժումը անդադ պետք է լինի նախորդյուրը ճիշտ ասած, այս քաղաքը կարա իր կյանքով շարունակի ապրել։ 10-20000 հոգին հարց լուծեն։ Միշտ էլ մարդիկ իրական մարդկանց կարող են։ Այսինքն հնարավոր է անգամ էս 15-20 ուժից էս ազգակործան պատուհասին վերացնել։ Հա, զուտ վճռականությունն է պետ, եթե ես ասում վճռականությունն է պետ, նկատիչուն եմ, որ վճռականությունը առասարակ չկա։ Բայց մակար որոշակի մակարդակի պակաս պետք է, նաև ամբողջությամբ մեր շարքերում այդ դիտակցումը պետք է լինի, որ գիտեք, օրինակ, բերեն Ղարաբաղի մելիքների օրինակը, էլ իրանք կռվում են։ Իրանք բան են, այսինքն այդ տարածքի տերերն են։ Այո, իրանք տարածքն է եղել, որ եւ նաեւ Սյունիքը, որ կռվել են։ Չէ, բայց վերջը ինչ եղավ։ Իրանք, որ պատկերացնենք, ասենք Նադիշայի քաղաքական ժամանակ Ղարաբաղի մելիքների պետը, ասենք, Դիզակի մելիքը, այնտեղ եղել է այդ կառնացային միջոցառմանը, այտենց իրանք սուբյեկտ էին, անմիջական ենթարկվում պարսկական արքունիքին, ոնց որ ասենք Վրաստանի թակավարությունը։ Ինչ եղավ, եղավ այդ թուրքակ իրանց մեջ ներքին գշտությունը, թուրքերը եկան լցվեցին ու վերջում իրանք սկսեցին գաղթել, ասենք բան Վրաստանում ինչ-որ մանրամուններ, Բորնիս Խաչեն այդ հատվածը, որ ասում են, ասենք ամբողջությամբ չկացան։ Հիմա այսօրվա ազգային վերնախավի մեջ այդ դիտակցությունը պետք է լինի, որ ստեղ ինչ-որ միջանկյալ բան չկա, որ լավ մի քիչ էս արինք, սրանք մի քիչ էս հարցում զաննի դրեցին, հիմա միացտ դիրքը համրապնդենք, սպասենք։ Պարզ է, հատկապես որ Էրդողան, Ալիևը, Նիկոլի ձեռքը բռնած շտապում են հնարավորինս արագ հանձնել, հա, Հայաստանն է։ Հիմա այս փաստաթուղթն էլ դրա վկայումն է, բայց մյուս կողմից ես նախորդ հյուրն էլ ես հարց ուղղեցի, մյուս կողմից, բայց սա նաև հարված է, չէ՞, Ռուսաստանին, ես բառը չեմ հիշում, Զախարովան կարծեմ ամիս ու կես առաջ ասեց, սա ինչ-որ բան մեզ հարված է, ինչ-որ մի բան ասեց, սա հետ կոնկրետ, այսինքն աուտ անկյուն նետելու բան է Ռուսաստանին։ Լավ, հա, այս ցարժանը պատասխանում, սպասեցնենք մեր հաջորդ հյուրերին, տեսեք, Ռուսաստան հետերալ կարգավիճակում Ռուսաստանը հիմա պաշտպանվում է իր ռազմավարությունը, կարա տպավորություն ստեղծի, որ եթե Ուկրաինայի տարածքում հատուկ ռազմական գործողություն է արվում, ուրեմն Ռուսաստանը
հարցակվում է փիլիսոփայական իմաստով, բայց չէ, իրական դա նույնպես պաշտպանությունն է։ Այսինքն իր ամբողջ շրջակ պերիմետրով, շրջագծով իր սահմանների, ինքը այդ պաշտպանության ռեժիմում է։ Միտեղ դա դրսևորվում ավելի ակտիվ, օրինակ Ուկրաինայա։ Հայաստանի դեպքում դա դրսևորվում է։ Քիչ առաջ ինֆորմացիա տարածվեց, որ Մոլդովայի նախկին նախագահի նկատմամբ քրեական գործ կաշառ դավաճանության դատացած այն այլանդակությունը, ինչ որ արեցին այստեղ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, այսինքն նույն մեթոդը աշխատում է, էլի ամենուր դե հիմա այս կամ ավելի դաժան ասեմ երկրները հանձնելու ապրիլի 24-ը ինչ էր, այսինքն այն մարդկանց, որ կարան դիմադրություն կազմակերպեն, բռնում էին ապրիլի 15-ի ապրիլի 24-ը այդ շուտ քան ջարդից առաջ այդ تنس բանը չի, որ ասենք չեմ արևմտյան տեխնոլոգիա, արևելյան տեխնոլոգիա հայտնի բան է, հա, դե գլխատում է Ռուսաստանը, լավ, քան Ռուսաստանը Հայաստանի տարածքում ինքը пассив պաշտպանության փուլում է, փորձում է ավելի пассив կայով պաշտպանել, այն ինչ որ կա ու տենում է, որ ապեր վեկտորը այս ուղությամբ է գնում, գետի հունը այս ուղությամբ է Հայաստանի կողմից, Հայաստանն էլ է այդ հունի մեջ, հա, իշխանության կողմից գետի հունը թեկել նույնպես լինում է, ովքեր որ գյուղատնտեսներ, գյուղատնտեսական ինժեներ մասնակցեն, գիտեն, բայց դա բավական ժամանակատար ծախսատար է։ Դրա համար ինքը ասում է, լավ, ախպեր, եթե հունը սենց է գնում, մի հատ մագուկել ես վերցնեմ, մտնեմ այս հունի մեջ։ Ու դրա համար, երբ որ արևմուտքի հետ հակասության թեմա արեմ, հա, իրանք ասում են, որ արևմուտքը սխալ է իրան պահում Միսկի խմբի համանախագահության թեմա եւ այլն վերացնում է ֆորմատը, բայց ունակ արդեն ֆոգասա բուն հայ-ադրբեջանական, ասում հա, ես աջակցում եմ դելիմիտացիա, դեմարկացիա, գոնե ինքն էլ այդ հոսանքի մեջ լինի։ Օրինակ կարենա փորձի ընդունենք իր քարտեզները առաջ տա, ասի դե անմանում եք սրան։ Այսինքն ճիշտ պահից օգտվել են, հա, Ռուսաստանը զբաղված է, խաղում է, այդ իրավիճակը փորձում են։ Փարուխը եղավ, հատ Ուկրաինայում հատուկ ռազմական գործողությունից մի ամիս անց ու է։ Իսկ իրանք սպասեցին, սպասեցին, համարեցին, որ Արցախում մի քիչ բան կանգնել են, բայց փորձում են, այսպես ասած, հարցը ավելի բան։ Ու դասենք ռուսներն էլ հասկացան, որ դա կոնկրետ իրանց դեմ է, հենց գյուղը, բնակավայրը։ Իրանք գյուղը բան արին, հետ վերցրին, որտեղ դա պրեստիժային ուժը հարված էր, բայց այնա քարագլուխ վարձանք, այդ կոպիտ ասած արդեն հայերի դառնա, դե դենց էլ մնաց։ Թող մի քանի գյուղել անմշակողերով դատարկված, հա, ոնց ձևակերպեցի, եթե չկանգնեն այս շարժման կողքը, այսինքն ազգային ազգային դաշտը, այն մարդիկ, որ ասում են, թող այս մարդիկ չլինեն, մենք կգնանք այնտեղ, թող այն մարդիկ չլինեն, մենք կգնանք այնտեղ, ինչ է դա, դե ինչ անշանակում է, նշանակում է, որ դու պատերազմի ժամանակ ասես, թող այ այս ինչը չլինի կորպուսի հրամանատար, ես գնամ։ Դե պատերազմի ժամանակ իհարկե նորմալ պետությունում քեզ կբռնեն ու կտանեն, չեն հարցնի, բայց եթե ընդունում ենք աշխարհազորային պատերազմը, հա, այդ է ստացվում ասածը, այսինքն դու յանի ընդունում ես, որ սա արդար պատերազմ է, որ հայ թուրքի կռիվա, որ մենք պաշտպանում ենք Հայաստանը, բայց ասում ես, թող այդ մի կամանձերը չլինի, ես կգնամ, այտենց չի ելնում, բայց դրա համար էլ ինքը կամանձերը կա վախտալու, որ չի ելնում ցույցեր, ասում են, թող մի բան անենք, գնանք անենք, այս ուր են Սերժ Քոչարյանը կամ չեմ դաշնակցությունը, հիմա անում են, ասում են, թե չանենք, այսինքն այդ անսկզբունքայնությունն է, բայց էլի ես խոսքս ուզում եմ այն մարդկանց, որ իրոք այնքան են դա լսել, իրանք էլ են արդեն դրան հավատում, ուզում ասեմ, դրան մի հավատացեք, եթե այս մարդիկ չլինեն, ընդեղ ուղղակի ոչ մեկը չի լինի, հիշեք 2021 թվի ձմեռը, երբ որ արվում էին զուգահեռ ինչ-որ ցույցեր, մի 200 հոգի մարդ էր գնում լավագույն դեպքում, նենց որ այդ նախկինների, այդ նախկինացավը իրականում դա թուրքական փափուկ ուժի ստեղծած տերմինա ու ծառայումա թուրքական շահին։ Չեք տենում, իրանք նախկինը օկենսաբանական իմաստով չեն ասում, ով դուս է գալի ազգային պայքարը, իրանք այդ պիտակը կպցնում են։ Բանը ինչով է նախկին, ծառայելան իշխան, օրինակ։ Կամ Վանեցյան արդյունք։ Երեք էստեղ Էդգար Ղազարյանն էր բացատրում, ասում են, այնտեղ չգիտեմ ինչ մարսպետներ կան, որ այսօր այս այլանդակ իշխանության մեջ են։ Այդ իրանք ու այլանդակ գործարանները, դատավորները, ԲԴԽ-ի, ՀՀՇ-ական տականքվող որտեղ են հիմա, կարող ես այլանդակության կողմից, այլանդակ իշխանության մեջ։ Նախկին չի նշանակում, նախկինը պաշտոն ունեցած, նախկին նշանակում է թուրքական աշխարհանքի դեմ պայքարով։ Հետաբար այդ տերմինի շահառուն թուրքերն են։ Շատ լավ, եւ նաեւ ձերբակալվածների հետ կապված ինչու թիրախավոր է, դե պարզ է հայաղապական դաշնակցության երիտեւին, ասենք պարզ է ներկայացիչներին, ինչու ասենք Արմեն Գրիգորյան այդպես վտանգ էր սպառնում, հա, հա, եթե ուներ մեծ հասարակ, մարդը խոսում է, հա, հիմա ասում եմ ապրիլի 24-ը, այնտեղ նաեւ քիչ հայտնի անուններ կան, ասենք հա դե Կոմիտասաբան եւ այլն, բայց որ նաեւ քիչ հիմա մի կոտորած արեց
21 թվին մի ցեղասպանություն արեց, հիմա նորից է պատրաստվում անել։ Դե բա այսօր մենք չենք ասում, սա կոլաբորացիոնիստական վարչակարգա, կոլաբորացիոնիստական են վարչակարգը, համագործակցում են երկու։ Այսինքն եթե պայքարը հիմա այս շարժումը չհաղթեց, ինքը տանելու է հերթական բանին։ Ամեն ինչ անել է դրա համար, հա, իրա չեք տեսնում ոստիկանության միլիարդների պարգեւաճը հաստատ Սյունիքում մարդիկ տարական հերրադիտակցում են։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, մնացեք մեզ հետ, քիչ անց մենք նորից կլինենք ու եթերում, շնորհակալություն Էդգար, իմ հյուրն էր քաղաքագետ Էդգար Էլվա